Ռոսկայա պրեմիա 5-րդ գրական մրցույթի խոշոր արձակ անվանակարգում լավագույն գիրք ճանաչված «Տունը, որտեղ վեպը» Մարիամ Պետրոսյանի առաջին և առայժմ միակ գրական երգն է։ Հերոսները գիշերօթիկ հաստատությունում ապրող անչափահաս հաշմանդամներ են։ Նրանց հարաբերությունների, կենցաղի ու փակ տարածքում հաստատված օրենքների համատեքստում հեղինակն ընդհանրացրել է մարդկային տարբեր խմբերի ներսում խմորվող ընդհանրություններն ու հակասությունները։ Մարիամ Պետրոսյանն ասում է, որ վեպն իր համար է գրել, թերևս դրանում է հաջողության գաղտնիքը։ Ի դեպ, այս վեպը 2009-ին հավակնել է նաև Բելշայա քնիգամրցանակին և ընթերցողների քվեարկության արդյունքում զբաղեցրել երկրորդ տեղը։ Այս հանդիպումը կազմակերպվել է, ավելի շուտ այսպես առաջացել, ստեղծվել է ընթերցողների, մեր այցելուների խնդրանքով և հետաքրքրությամբ է պայմանավորված, որովհետև իսկապես շատ են հետաքրքրված այս հեղինակով։ Համարվում է Պուտինյան դարաշրջանի 6 լավագույն արձակագիրների մեջ է նա ընդգրկված, այդպես որին կարդացել են, կարդում են և դեռ կարդալու են։ Բյուրոկրատ գրախանութն այս հանդիպման առիթով ընդամենը 4 օրինակ գիրք էր ձեռք բերել և ուշագրավ է, որ 4-ն էլ տեղում գտան իրենց տերերին։ Այսպես որ գնա մինչև նոր վերահրատարակությունը, տունը, որտեղ գրքի օրինակները ամենափնտրվածները կլինեն երևանյան ընթերցողների շրջանում, կանխատեսում են գրախանութի աշխատակիցները։ Գրքի նկատմամբ նման հետաքրքրությունը շատ անսպասելի էր անգամ հեղինակի համար։ Նա նկատում է, որ եթե դա մեկ ուրիշի գիրքը լիներ, գուցե ինքն էլ որպես ընթերցող կարողանար խոսել դրա ներշնչող գրավիչ կողմերի մասին։ Դա անսպասելի էր նույնիսկ 2010 թվականին, երբ որ դա նոր սկսվեց և այդքան շատ չէին ասենք թե ընթերցողները, ով որ հավանում էր այդ գիրքը, դեռ ասենք թե կային հոդվածներ, որ ավելի շուտ բացասական կողմերի մասին էին խոսում գրքի։ Բայց այն ժամանակ էլ ես շատ զարմացած եմ, և մինչև այսօրվա օրը տենց մնացել եմ զարմացած։ Ես այս վերջի տարիների ընթացքում զբաղվում էի իմ ընտանիքի հարցերով, իմ տղաներով, և շատ ուրախ եմ, որ չէի փորձում դրա հետ, ասենք թե նույն ժամանակ ստեղծագործել դա, որովհետև դա շատ դժվար է և դժվար թե ինչ-որ բան ստացվեր։ Հերոսները հորինված են, ես կյանքում ոչ մի նման մարդու չեմ հանդիպել և չեմ օգտվել ոչ մեկի ոչ դիմագծից, ոչ կերպարից, ասում է գրողը։ Իրականում դա կարելի է նույնիսկ դիտարկել որպես այն տունը, որտեղ ապրում են իսկական ընթերցողները, խիստ տարբեր, տարերային, ինքնատիպ։ Ես ինձ կարդացող մարդ եմ համարում, և այս գիրքը ոչ միայն մեծ տպավորություն է գործել իմ վրա, այլ դա մի ուրիշ աշխարհ է, որն առայժմ անհայտ է ինձ, բայց հույս ունեմ մինչև վերջ ուսումնասիրել, եթե դա առհասարակ հնարավոր է։ Ես ուղղակի չեմ պատկերացնում, թե հեղինակը ինչ կյանքով է ապրել այս գիրքը գրելու ընթացքում, և այսօր հույս ունեմ փոքրինչ շոշափել այդ աշխարհը, ճանաչել հեղինակին, իմանալ, թե ինչպես կարելի էր գրել նման ստեղծագործություն։ Ես առաջին անգամ եմ այդ կարգի գիրք կարդում, և դա շատ նախ ծավալով, այդքան հերոսներով, այդքան բավականին սպեցիֆիկ թեմայով, չէ, բոլորն ասում են քնիգը ձեծախ ինվալիդախ, բայց իրականում այդպես բան չկա։ Հեղինակը իր հերոսներին, ծխողին, սվինքսին, փղին, լորդին, սևին և մյուսներին ներկայացնում է ոչ թե որպես դաժան ճակատագրիտ էր երեխաների, այլ որպես իրենց լիարժեք, ուրույն կյանքով և օրենքներով ապրող հետաքրքիր կերպարների։ «Տունը, որտեղ վեպը» արդեն իսկ թարգմանվել է եվրոպական տասնյակ լեզուներով։ Մարիամ Պետրոսյանը ժպիտով նկատում է, որ նույնիսկ առաջարկ է եղել գիրքը մակեդոներեն թարգմանել։ Ուշագրավ է, որ առայժմ չկա գրքի հայերեն թարգմանությունը, սակայն դա չի խոչընդոտում, որ հայ ընթերցողը ճանաչի և սիրի տունը, որտեղը։ Լիաննա Չիչակյան, Գևորգ Ավաքյան, Մշակութային ազդագիր։